Բարի երեկո հարգելի հեռուստադիտող, եթերում իմպուլս վերլուծականն է։ Անցավ հերթական հոկտեմբերի 27-ը, թվով 22-րդը 99-ի ոճրագործությունից հետո, սակայն դեռ մեզանում չեն փարատվել բոլոր կասկածները։ 22 տարի շարունակ մեր ժողովուրդը մշտապես եղել է իրական պատվիրատուների փնտրտուքի մեջ։ Այս եւ այլ թեմաների շուրջ տաղավարում կզրուցեմ Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանի հետ։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերս ընդունելու։ Բարի երեկո, ես եմ շնորհակալ։ Պարոն Նորիկյան, մենք բոլոր քննարկումներում ելակետ ենք ընդունում այն, որ հոկտեմբերի 27-ը դեռևս ամբողջությամբ բացահայտված չէ։ Սակայն կա հակառակ պնդումը, որ այն բացահայտված է, ավելին ասում են վկայակոչում են, փաստում են, որ խորհրդարան մուտք գործած բոլոր ահաբեկիչները ձերբակալվել են, ցմահ դատապարտվել են եւ այսպիսով գործը ամբողջությամբ բացահայտվել է։ Հիմա այստեղ հարց է առաջանում, որքանով են օբյեկտիվ մեզանում արկա կասկածները եւ իսկապես արդյոք մենք այս ողջ ընթացքում, այս 2 տասնամյակի ընթացքում չենք զբաղվել ուրվականների որսով։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Մենք խոսում ենք այսօր մեր նորագույն պատմության ամենաողբերգական էջերից մեկի հոկտեմբերի 27-ի արունալի իրադարձությունների հերթական տարելիցի մասին կամ այդ ոճրագործության մասին, գիտեք ինչ, ձեր հարցի պատասխանը պետք է փնտրել վարույթ իրականացնող մարմնի գործունեության գնահատական տալու մեջ, որովհետև հենց վարույթ իրականացնող մարմինը անջատված մաս առանձնացրեց, ինչը նշանակում է, որ հենց վարույթ իրականացնող մարմնի մոտ էին առաջացել խնդիրներ, որ բացի կատարողներից կան նաև այլ, չի բացառվում, որ կան այդ եղկելի ոճրագործության կազմակերպիչներ, հակառակ պարագայում որևէ տրամաբանության չէր դիմանա, քննադատության չէր դիմանա վարույթ իրականացնող մարմնի քաղաքականությունը, որ ունենք մի կողմից հրապարակված եւ օրինական ուժի մեջ մտած դատականակ, որով մի քանի անձինք բուն կատարողները ենթարկվել են պատժի, բայց վարույթ իրականացնող մարմինը անջատված մասով քննություն է իրականացնում։ Բայց դա իրականացնում է 20 տարի անց սկսեց այդ գործընթացը։ Ինչն էր խանգարում այդ 20 տարիների ընթացքում դա անել։ Չէ, նախորդ ռեժիմի օրոք նույնպես անջատված մասով իրականացվում էր, բայց ակնհայտ էր, որ այդ գործընթացի նկատմամբ կար լրջագույն վերապահում, որ քանի դեռ նախորդ ռեժիմն էր քաղաքական իշխանության, այդ վարչակարգերի օրոք ակնկալել եւ հուսալ, որ հոկտեմբերի 27-ի գործով հնարավոր է բացահայտվի օբյեկտիվ ճշմարտությունը, մարդկանց մոտ վստահության պակաս կար։ Ինչից էր դա գալիս։ Այո, ասեմ ձեզ, որովհետև իսկապես ի սկզբանե այդ ոճրագործությունից հետո, թե աշխարհաքաղաքական, թե ներքաղաքական, թե Հայաստանի Հանրապետությունում 99 թվականի խորհրդարանական ընտրությունների արդյունքով ձևավորված քաղաքական հավասարակշռությունը խախտվեց եւ բոլորովին այլ պերսոնաժներ ըստ էության ձեռք բերեցին Հայաստանի Հանրապետությունում քաղաքական ազդեցության լծակներ, օգտագործելով միասնության դաշինքի մանդատը վստահության, այսինքն վստահության մանդատը վերցնելով փոխվեց Հայաստանի քաղաքական քարտեզը։ Եկեք պարզ խոսենք, այդ ժամանակվա նախագահ Ռոբերտ Քոչարյանը, որը ինքն էր խոստովանել, որ ժամանակին, որին միասնության դաշինքի պարագայում ինքը յուրովի վերածվել էր անգլիական թագուհու, ըստ էության ձեռք բերեց անվերահսկելի քաղաքական իշխանություն։ Հենց միասնություն դաշինքի ներսում տեղի ունեցած որոշակի փոփոխությունների արդյունքում, այսինքն միասնություն դաշինքի մեծամասնությունը հանրապետական կուսակցության տեսքով ըստ էության դարձավ Ռոբերտ Քոչարյանի քաղաքական հենարանը խորհրդարանում։ Դրան զուգահեռ վարույթ իրականացնող մարմինը կամ այլ կերպ ասած այդ քրեական գործով նախաքննության մարմնի գործադրած ջանքերը կամ գործունեությունը կասկածի տեղիք էր տալիս թե տուժողների, թե Կարեն Դեմիրճյանի ընտանիքի, թե Վազգեն Սարգսյանի ընտանիքի մնացած մեր զոհված պետական գործիչների ընտանիքի եւ թե հանրության լուրջ մեծամասնության մոտ գրեթե մեծամասնության մոտ գրեթե բացառվում էր այն վարկածը, որ դա կարող էր տեղի ունենալ բացառապես կատարողների մակարդակով։ Այսինքն Նայիրի Հունանյանի ինքնագլուխ գործունեության արդյունք չէր դա։ Ահաբեկիչները ուղղորդված կամ պատվերով էին մտել։ Հիմա հարց, եթե իրականում այդ կասկածները օբյեկտիվ են,
ուղիղ է հարցը ձևակերպեմ, այդ պատվերը եղել է դրսից թե ներսից։ Գիտեք, ես իրավաբան եմ նաև եւ քանի դեռ որևէ փաստ կամ վարկած կոնկրետ հերկված կամ հաստատված չի, ես ձեռնպակ կմնամ որևէ որոշակիորեն արձագանքելու, չեմ բացառում որևէ վարկած, բայց ոչ թե մերկապարանոց դատողություն անելու համար, այլ հայաստանյան քաղաքական էլիտայի կամ տարբեր փորձագիտական շրջանակների կողմից բազմաթիվ անգամներ շրջանառվել է նաև Մեղրի վարկածի կապակցությամբ հոկտեմբերի 27-ի կազմակերպման, ուրեմն Լիտվինենկոն կհիշեք, որ ռուսական ԱԱՑ-ի ՖՍԲ-ի աշխատակիցը մահանալուց առաջ սկանդալային հայտարարություն արեց, որը հոկտեմբերի 27-ի կազմակերպման առումով բազմաթիվ այլ վարկածների շրջանառվեցին։ Ես այստեղ մի պահ կանգ առնենք, այս թեման շատ կարևոր է, Նիկոլ Փաշինյանը եւս հայտարարեց, Վազգեն Սարգսյանի եղբայր Արամ Սարգսյանը նույնպես վերջերս այդ մասին խոսում է, ասում են Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանը Մեղրի համար կյանքով վճարեցին։ Սա եթե մենք բացում ենք, ինչ ենք մենք տեսնում, հա, ինչ կա սրա տակ։ Ինչ է նշանակում Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանը Մեղրիի համար կյանքով վճարեցին։ Եկեք անկեղծ արձանագրենք, որ թե Նիկոլ Փաշինյանը, թե Արամ Սարգսյանը օբյեկտիվորեն այդ հարցի վերաբերյալ տիրապետում են էլ ավելի մեծ տեղեկատվության, քան մենք։ Հետևաբար իրենց վերլուծությունը կամ այդպիսի դիրքորոշում արտահայտելու համար իրենք ունեն որոշակի տեղեկատվական բազա։ Ես անկեղծ ասած չեմ տիրապետում, որովհետև այդ տեղեկությանը օբյեկտիվ պատճառներով, բայց ես կարող եմ մի բան արձանագրել։ Եթե հոկտեմբերի 27-ից առաջ քննարկվել է Մեղրիի տարբերակը, իսկ Արցախի հակամարտության կարգավորման գործընթացի պատմությունը գրեթե ապացուցում է դա, որ հոկտեմբերի 27-ից առաջ այնուամենայնիվ Մեղրիի տարբերակի վերաբերյալ քննարկումներ եղել են, իսկ 2011 թվականին, ներողություն 2001 թվականին Ամերիկայում հայտնի այդ հանդիպման ժամանակ Քուեսթյան բանակցություններում ըստ էության քննարկվել է Մեղրիի տարբերակը, ըստ էության դա վարկածներից մեկն է։ Բայց տեսեք, եթե այդ վարկածը, ես ինչու եմ ասում սրա վրա կանգ առնենք, եթե այդ վարկածը իրավունք ունի գոյություն ունենալ առհասարակ, ինչպես եղավ, որ դրանից հետո հոկտեմբերի 27-ից հետո Մեղրին չհանձնվեց։ Սա օբյեկտիվ հարց է։ Այո, օբյեկտիվ հարց է եւ լրջագույն հարց է, տրամաբանական հարց է։ Ես անկեղծ պետք է ասեմ, որ դեռևս այդ կացին հակընդդեմ այդ ձեր կողմից բարձրացված հարցի վերաբերյալ համարժեք հակափաստարկը կամ հերքող հիմնավորումը կամ ամրապնդող հիմնավորումը չի բերվել։ Հետաբար այս առումով կրկնում եմ, սա վարկածներից մեկը, որ ունի ուշեղ եւ թույլ կողմեր։ Այո, տրամաբանական է, եթե Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանը խոչընդոտ էին հանդիսանում Մեղրիի փոխանակման գործընթացում, նրանց լիկվիդացիայից հետո պետք է այդ խոչընդոտի վերացնելուց հետո պետք է հեշտանալ, բայց խնդրեմ նկատի ունեցեք, որ միայն այդ կոմպոնենտով ուրեմն պայմանավորել Մեղրիի տարբերակի չգործարկումը կներեք մի քիչ վիճելի է, որովհետև այդ իրադարձությունից հետո ընդհանրապես աշխարհում ուրեմն տեղի ունեցան գործընթացներ, որոնք փոխեցին ռեգիոնալ աշխարհաքաղաքական հետաքրքրությունները, տառացրեն 1 տարի թե 2 տարի անց տեղի ունեցավ ամերիկյան հայտնի ահաբեկչությունը, ես չեմ ասում, իսեր ասում դրանք կապված են, ես ասում աշխարհաքաղաքական տրամադրությունները ռեգիոնում փոխվեցին, նաև Հայաստանի Հանրապետության ներքաղաքական իրավիճակը, Ալիևի ուրեմն առողջական վիճակը, Հեյդար Ալիևի Ադրբեջանի ներքաղաքական գործընթացները, այսինքն մի իրավիճակ էր ստեղծվել, որ որևէ մեկին այդ ժամանակ անհրաժեշտ չէր Արցախյան հակամարտության այնպիսի մոդելով լուծումը, որը ուրեմն կհամապատասխաներ այդ ժամանակվա աշխարհաքաղաքական կենտրոնների շահերին կամ կհամընկներ նրանց շահերի հետ եւ խնդիրը ուրեմն չլուծվեց։ Ամեն դեպքում հիմա գործընթացը տեղի է ունենում, քննություն է իրականացվում այդ անջատված մասով, ինձ հետաքրքիր է արդեն այս իշխանության օրոք դուք ինչ ակնկալիքներ ունեք եւ ձեր կուսակցությունը կոչվում է Արդար Հայաստան։ Մենք կարող ենք ապրել արդար Հայաստանում, քանի դեռ հոկտեմբերի 27-ը բացահայտված չէ։ Ես ավելին ասեմ, այս իշխանության օրոք որևէ ծանր կամ առանձնապես ծանր հանցագործություն չի բացահայտվել։ Իսկ ինչու մենք միայն մեր ուշադրությունը սևեռում հոկտեմբերի 27-ի ողբերգական դեպքի վրա։
Ռոբերտ Քոչարյանի օրոք եւ նախորդող տասնամյակում բազմաթիվ աղմկահարույց սպանություններ են տեղի ունեցել։ Քաղաքական հնչերանգ ունեցող դրանցից որևէ մեկը չի բացահայտվել այս իշխանության օրոք։ Այս իշխանությունը եկել է իշխանության ձեռքին դրոշակ կոռուպցիայի դեմ պայքարի, հանցավորության դեմ պայքարի, ուրեմն խրոխտ արձանագրումներով եւ որևէ հանցագործություն այդ առումով չի բացահայտվել։ Նախին գլխավոր դատախազի սպանություն կա, բազմաթիվ քաղաքական գործիչների սպանություններ կան 30-ից ավել։ Այդ գործերից որևէ մեկը չի բացահայտվել։ Կոռուպցիոն բնույթի որևէ ուրեմն գործով մենք չունենք ավարտված փուլում գտնվող որևէ Ես ավելացնեմ մարտի 1-ի գործը, որը իսկական շոուի վերածվեց։ Ասեմ ավելին, մարտի 1-ի գործով կրկեսի ավելի ճիշտ։ Միայն խելագարի կանխավարկածով առաջնորդվելու պարագայում կարող էինք մենք պատկերացնել, որ Նիկոլ Փաշինյանի օրոք Ռոբերտ Քոչարյանը կարող էր արդարացվել մարտի 1-ի գործով։ Բայց սա պատմություն է, սա փաստ է։ Պատմությունը սերունդները արձանագրելու են, որ Նիկոլ Փաշինյանի օրոք Ռոբերտ Քոչարյանը մարտի 1-ի գործով արդարացվելու են, բայց ամենակարևոր հարցերի պատասխանը մենք այդպես էլ չենք ստացել եւ ես խիստ վերապահում ունենք, որ մենք այս իշխանության օրոք կստանանք, ովքեր կրակեցին ժողովրդի վրա, ում հրամանով կրակեցին եւ ինչու հանցագործները չբացահայտվեցին եւ ինչու մեղավորները պատասխանատվության Չէ, ինչու չբացահայտվեցին։ Հիմա եթե փաստն այն է, որ Ռոբերտ Քոչարյանը արդարացվել է եւ մենք պարտավոր ենք հաշվի նստել այդ փաստի հետ, մնում է միայն այն, մնում է միայն այն, որ մարտի 1-ի իրադարձությունների համար պատասխանատվություն է կրել ընդդիմությունը, այ հենց օրինակ Նիկոլ Փաշինյանը, ով ըստ վճռի կազմակերպել է զանգվածային անհնազանդությունը։ Գիտեք, Աստվածաշնչյան մի խոսք ասում է, ես չասացի, դուք ասացիք։ Մենք փաստ ենք արձանագրում, բայց ես ուրիշ բան կարող եմ ասել։ Եթե Նիկոլ Փաշինյանի օրոք իրավապահ մարմինները փնթի են աշխատել, լավ չեն աշխատել, կամ սխալուղությամբ են տարել քննությունը, դա դեռ չի նշանակում, որ մարտի 1-ին հանցագործություն տեղի չի ունեցել, ժողովրդի վրա կրակ չի արձակվել, մարդիկ չեն սպանվել, հանցագործներ չեն եղել, սահմանադրական կարգը չի տապալվել, երկրի քաղաքական ղեկավարությունը, ռազմական ղեկավարությունը իրենց լիազորություններից դուրս գործունեություն չեն իրականացել։ Այստեղ ուրիշ խնդիր կարող է առաջանալ։ Այստեղ երկու հարց կա, հաստատ հարգելի կամ ուղղակիորեն մեր իրավապահ մարմինները իրականացրել են փնթի աշխատանք կամ քաղաքական ղեկավարությունը ուղղակի այդպես է ցանկացել։ Հիմա թող իրանք իրենց մեջ պարզեն, ով փլուզեց կամ տապալեց այդ գործերը։ Երեք իմ տաղավարում էր իշխանական պատգամավոր Վիգեն Խաչատրյանը եւ ես նմանաբովանդակ հարցադրում հնչեցրեցի եւ նա որպես արդարացում ասաց այս 3 տարիների ընթացքում մենք հասցրել ենք նոր ոտքի կանգնեցնել իրավապահ մարմիններին, նոր աշխատանք ենք մենք սկսել որպեսզի կայացնենք, այսինքն եթե պարզեցնենք, հա չենք հասցրել դեռ կանենք, դա է ստացվում։ Սա արդարացում է թե չէ։ Չէ, արդարացում չի եւ ընդհանրապես ես կարծում եմ, որ իշխանությունը առավել եւս արտահերտ ընտրությունների միջոցով նոր շանս ստացած իշխանությունը որևէ ձևով չպետք է արդարացումներ գտնի։ Իշխանությունը պետք է քիչ խոսի եւ շատ աշխատի։ Հերիք է խոսեք։ Արդյունք ցույց տվեք։ Հիշում եք, չէ՞, Նիկոլ Փաշինյանը խոսում էր օրենքի դիկտատուրայի, ինչ որ երկաթյա մանդատի, պողպատյա մանդատի մասին, անցել է 4 ամիս։ Մեկ գործի վերաբերյալ թող հիմա ներկայացնեն, որ ոչ մի բան չասեմ, ասեմ ձեզ, Ռուսաստանում են գտնվում հայտնի պետական, քաղաքական, ռազմական գործիչներ, որոնք հետախուզման մեջ են գտնվում։ Դուք ձեր իշխանությունը կարող եք հիմա հաշվետվություն տակ, թե այս 4 ամսվա մեջ այդ պողպատյա մանդատը կիրառման արդյունքում ինչ արդյունք եք արձանագրել այդ հայտնի հետախուզվողներին Հայաստան վերադարձնելու եւ նրանց քրեական պատասխանատվության հարցը լուծելու համար։ Հոմենակ հոկտեմբերի 27-ի գործը չի է։ Հոմենակ այլ մնացած, այսպես ասած, աղմուկ հանած ինչ-որ մի բազմաթիվ գործեր կան եւ կարելի ասել գործերի 99%-ում մենք ունենք տապալում։ Ես կարող եմ մի բան արձանագրել։ Այս իշխանությունը սեփական յուրայիներին ավելի մեծ պատասխանատվության է ենթարկում, քան նախկիներին։ Օրինակ տեսեք, գործող իշխանության դա վատ արձանագրում չէ։ Արձանագրում է, բայց գործող իշխանության օրոք կալանավորված են այս պահին իրենց
պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը, իրենց սպորտի կուրացիայի գծով նախարարը, երիտասարդ տղա էր, քաղաքաշինության կոմիտեի նախագահը Վերմիշյանը, ստացվում է հետևյալը, կներեք մի քիչ ցինիկ է հնչում, բայց ստացվում է հետևյալը, որ այս երկրի կոռուպցիոներները կամ հանցավոր գործերը ենթադրյալ անմեղության կարգավարկածը հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի օրոք գործած իշխանավորներն են եղել։ Այն նախկինում գործած պաշտոնյաները ուղղակի, չգիտեմ, անմեղության հրեշտակներ են եղել։ Ես փաստ եմ արձանագրում։ Պարոն Նորիկյան, ամեն դեպքում մենք կարող ենք դուք նաև որպես իրավաբան, հա, այս հարցին պատասխանեք։ Ներսի մարդ, այսպես ասած, իրականում կա առաջընթաց, իրավապահ համակարգում դուք տեսնում եք կառուցվածքային, նաև պրոֆեսիոնալիզմի առումով առաջընթաց նկատում եք դատական համակարգում, նաև քննչական մարմիններում։ Գիտեք, ես հեռու եմ ծայրահեղ մոտեցումներից։ Բնականաբար կյանքը զարգանում է, օբյեկտիվ, նորագույն տեխնոլոգիաները, հուսադրող փոփոխություններ կա։ Տեխնոլոգիաները, օրինակ, ասեմ ձեզ, մեզ որակապես նոր ոստիկանություն է անհրաժեշտ։ Ոստիկանությունը մենակ բարեկային ծառայությունը չէ։ Ոստիկանության ասվածը իմ ընկալմամբ դա օպերատիվ ծառայողներն են։ Քրեական ոստիկանությունն է։ Քրեական ոստիկանության վերաբերյալ տեսակետ վերջնական դիրքորոշում ձևավորելու համար բավարար չէ նոր համազգեստը կամ նոր վարչական շենքերը։ Ես ուզում եմ հասկանալ մեր հանրության մեջ միջից երբ է արմատախիլ արվելու ներողություն արտահայտությանս համար մլիցու մենթի այդ ընկալումը, այդ գործ սարքողի ընկալումը, երբ որ մենք մեր հասարակությունը կզարգացնենք այն աստիճանի, որ մեր հասարակական տրամադրություններում կգերեշխի այն մտայնությունը, որ ոստիկանություն եւ հասարակություն համագործակցությունը դա ցիվիլ քաղաքակիրթ երկրներին բնորոշ վարկագծի դրսևորում է, որ մի կողմից մենք ունենք զարգացած հասարակություն, մի կողմից զարգացած ոստիկանություն, այդ ժամանակ հնարավոր կլինի արձանագրել։ Դուք շատ կոնցեպտուալ հարց եք բարձրացնում։ Ես հարց եմ տալիս, բայց այդ հարցերը որոշել եմ հունվարից հետո բարձրացնել, բայց օգտվելով պատե առիթից հիմա բարձրացնեմ։ 3 տարվա ընթացքում Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք փոխվել է 3 արդարադատության նախարար։ Արտակ Զեյնալյանը, Ռուստամ Բադասյանը եւ Կարեն Անդրեսյանը։ Փոխվել է 3 պաշտպանության նախարար։ Ուրեմն Դավիթ Տոնոյանը, Վաղարշակ Հարությունյանը եւ Արշակ Կարապետյանը։ Փոխվել է 3 ոստիկանության պետ, փոխվել է 3 ԱԱՑ տնօրեն։ Հիմա սկսենք ԱԱՑ տնօրենները ավելին, հա։ Հիմա արդարադատության նախարարությանից գանք։ Այսօրվա գործող արդարադատության նախարարը, որը նոր է նշանակվել, կարող է ուրեմն մամուլի ասուլիս հրավիրել եւ հայտարարել, որ 3 տարվա ընթացքում քրեակատարողական հիմնարկներում Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո հանցավոր արժեքներով ապրել այդ բարքերը, ասենք թե X%-ից նվազել են այս տոկոսի։ 3 տարվա մեջ քրեակատարողական հիմնարկներում որակապես բովանդակային առումով ինչ որ հանրային տրամադրություններ փոխվել են թե ոչ։ Բայց կարող է փոխվել։ Իրենց ինչ ասում եք, պարոն Նորիկյան, իրենք ասում են 3 տարում ինչ եք ուզում անել։ 3 տարին քիչ ժամանակ չի։ Ընդհանրապես աշխարհում Ամերիկայի նման երկրում նախագահի մանդատը 4 տարի է։ Թրամփին 4 տարի հնարավորություն տվեցին աշխատելու։ Հետո բայց հասցրեց ամեն ինչ խառնել իրար։ Կարար ճիշտ հակառակը լիներ։ Այսինքն ես ուզում եմ ժամկետի առումով մենք ընդգծենք, որ 3 տարին ոչ քիչ ժամանակահատված է։ Գոնե ուրեմն այնպիսի անկյունակարային ոլորտներում որակապես փոփոխությունների մեկնարկը տալու համար։ Հասկացա, պարոն Նորիկյան։ Հասկացա, ինչ եմ ասում։ Տեսեք, ներքաղաքական իրավիճակին էլ անդրադառնանք, որը կարծեք թե չի հանդարտվում, 2 օր առաջ ազգային ժողովի ամբիոնից անվտանգության աշխատակիցները ուժով հեռացրեցին ընդդիմադիր падգամավորին։ Սա եթե կար, չէ, հիմա կանդրադառնանք մանրամասներին, հանգամանքներին, բայց սա, երբ որ падգամավորին բռնի ուժով հեռացնում են ամբիոնից, ռեպրեսիա չէ։ Ես դուք մի քիչ մեղմ եք ասում, մի քիչ ուրիշ գնահատական ես տամ, էլի սա վիրավորանք է։ Անկախ նրանից, թե այդ падգամավորի նկատմամբ անձամբ ես ինչ պատկերացում ունեմ եւ անձնապես որևէ խնդիր չունեմ, ասեմ ձեզ, նրա քաղաքական հայացքների կամ դաշինքի նկատմամբ ինչ վերաբերմունք ունեմ, ես անձնական վիրավորանք եմ համարել։ Ես իսկ պատկերացրել եմ այդ падգամավորի տեղում, որ եթե ես այնտեղ փոքրամասնության ներկայացուցիչ եմ, ինձ էլ կարող է երկու հատ ինչ-որ սերժանտ
բռնի կերպով հեռացնել, երբ որ ես այդ առումով այդ համատեքստում անձեռնմխելի սուբյեկտ եմ։ Այսինքն ինձ բռնի կերպով հեռացնում են միայն նրա համար, որ ես խոսում եմ։ Բայց ես հայտնվել եմ այնտեղ խոսելու համար։ Ոչ թե խոսում եք, այլ իշխանությանը մեղադրում եք Արցախը ուրանալու եւ դավաճանության մեջ։ Լսեք, իրենք իրար այս առումով շատ լավ գտել են։ Տեսեք, ես ցավոտ ձևով եմ ուզում արձանագրում, դուք 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո մենք ինչ ենք լսում։ Գործող իշխանության եւ քաղաքական խորհրդարանական ընդդիմության դիսկուրսում Ռոբերտ Քոչարյան մարդասպան, Սերժ Սարգսյան կազինոներում ուրեմն կոռուպցիոն գործընթացներով հայտնի կոռուպցիոներ եւ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Թուրք, այսինքն այս դիսկուրսն է, որակապես քաղաքական արդյունավետ բանավեճ Հայաստանի ապագայի վերաբերյալ, Հայաստանի շուրջ ձևավորված արտաքին միջավայրի, ռազմաքաղաքական միջավայրի, ներքին ու արտաքին մարտահրավերների վերաբերյալ այս քաղաքական տանդեմը որակապես որևէ նորություն չի բերում։ Այսինքն դուք երկուսին էլ մեղադրում եք։ Ոչ միայն երկուսի, ես երկուսին համարում եմ մեկը մյուսի շարունակությունն ու մեկը մյուսի գոյության երաշխավորը։ Ես ընդ որում դա ասեմ, ես ասել եմ սա Նիկոլ Փաշինյանի ճակատին, նայելով նրա աչքերի մեջ, ասել եմ պարոն վարչապետ, ձեր անփառունակ գործունեության արդյունքում նախկին իշխանությունները ստացան խորհրդարանական ընդդիմության կարգավիճակ, նրանց անփառունակ գործունեության արդյունքում դուք եկաք իշխանության։ Հայաստանի քաղաքական դաշտը այս առումը որակական փոփոխություններ չի կրել։ Իսկ ինչ պատասխան ստացաք, համաձայնվեց։ Նիկոլ Փաշինյանը, չէ, Նիկոլ Փաշինյանը այդ դեպքերում ասելիք կարծեմ չունի։ Նիկոլ Փաշինյանը, երբ որ ինձ ինչ պետք է ասի Նիկոլ Փաշինյանը։ Իմ ձեռքերը արյունոտ չեն, ես մարդ չեմ սպանել, ես կաշառակեր չեմ եղել, ես կաշառակերությամբ չեմ զբաղվել։ Այ իր նախիներին ինքը տեսնում եք ոնց է շշպրծնում։ Այ որ մենք լինենք պարլամենտում, Նիկոլ Փաշինյանը ինչ չէր կարող ասել։ Այդ քո ղեկավարի բանկային հաշվում քանի միլիոն կար դրած։ Այ ինքը Քոչարյանականներին ասում է, Սերժականերին ասում է, ուր է այդ 5 միլիարդ անոցը։ Նա ինձ ինչ պետք է ասեր։ Մեր ժողովուրդը սա պետքա տեսնի, հարգելի Վաչիկ։ Մեր ժողովուրդն է ընտրել այս պարլամենտը։ Եվ իշխանությանը, եւ ընդդիմությանը մեր ժողովուրդն է բերել։ Դրա համար եմ ասում, ինչու մենք ձեռնտու չենք եւ ինչու ենք մեզ հարված, ինչու են մեզ հարվածում եւ գործող իշխանությունները եւ նախկին իշխանությունները, որովհետեւ ստեղծել են մի քաղաքական իրավիճակ, թույլ չեն տալիս նոր մարդկանց մտնել քաղաքական դաշտ, զավթած են պահում այս քաղաքական դաշտը եւ ինչա, երկուսին էլ ձեռնտու վիճակ է, որովհետեւ խորհրդարանական միայն Նիկոլ Փաշինյանի իշխանության անփառունակ գործունեության արդյունքում միայն հնարավոր էր որ մերժված ու հեռացված, վռնդված քաղաքական ուժերը կարող էին վերադառնալ 2 տարի հետո պարլամենտ։ Բայց ինչու դուք ինքներդ ձեզ չեք մեղադրում։ Ինչ, պարոն Նորիկյան, ինչու դուք չեք կարողացել այնպիսի քաղաքական հայտ ներկայացնել, որ ինչպես դուք եք ասում, վատ ընդդիմություն չլիներ, լիներ օրինակ դուք լավ ընդդիմություն։ Շատ լավ։ Այստեղ էլ գործող քաղաքական իստեբլիշմենտը էգոիստաբար վարկագիծ դրսևորեց։ Մենք ժամանակ չունենք օբյեկտիվորեն։ Հասկանում եք։ Մենք 2020 թվականին հիմնադրվել ենք որպես հանրային նախաձեռնություն։ Լավ, դուք չէ, ձեզնից բացի էլի այլ ընտրանքային ուժեր կային։ Նոր հաստեղծ քաղաքական ուժ ենք, մենք տոտիկ ենք այսպես ասած անում։ Մենք մեր քաղաքական գործունեության վերաբերյալ վերջնական գնահատականը 3-4 տարի հետո կլինի։ Երբ որ հաջորդ ընտրությունների վերաբերյալ մենք մեր պատրաստությունը կամ մեր մասնակցության ձևաչափը այլ կլինի, արդյունքել այլ կլինի, այն ժամանակ դուք կարող եք այս հարցը մեզ տալ։ Բայց Արտար Հայաստան կուսակցությունը նոր հաստեղծ քաղաքական ուժ է եղել, ընդամենը 3-4 ամսվա քաղաքական ուժ է եղել։ Մենք մի կողմից երկընտրանքի առաջ էինք կանգնել, չմասնակցել չէինք կարող, որովհետև մեզ կմեղադրեին կամ վախկոտության մեջ կամ անպատրաստության մեջ եւ երբ էլ սկսեինք այսպիսի գնահատականներ էին տալու, երբ էլ սկսենք վերջ եւ երկրորդը գործող քաղաքական դաշտը փաստի առաջ իշխանությունը կամ քաղաքական էստեբլիշմենտը փաստի առաջ կանգնեցրեց նորաստեղծ քաղաքական ուժերին։ Մենք օբյեկտիվորեն ժամանակ չունեինք ինքնակազմակերպվելու։ Իսկ արհեստական միավորումների, այսպես ասած, հետևից գնալով մենք ընդհանրապես ուրեմն որևէ ազդեցիկ բան չէինք կարող ձևավորել։ Դուք ասում եք, երբ որ 4 տարի հետո լինեն ընտրություններ, փաստորեն համակերպվել եք եւ սպասում եք հաջորդ ընտրություններին։ Ինչու եմ ասում, որտեղ խորհրդարանական ընդդիմությունը չի համակերպվել եւ իրենք պատրաստվում են
փողոցային պայքարի, այսպես ասած, երկրորդ փուլը սկսել նոյեմբերին հանրահավաքներ են իրականացնելու։ Ո՞ս ձեզ սա ինչի համար է արվում։ Շատ կարևոր հարց եք տալիս։ Նախ խորհրդարանական ընդդիմությունը 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո ունեցել է 6-7 ամիս հրապարակային գործունեություն, անփառունակ գործունեություն, արդյունքը 0, եւ երկրորդը ունեցել են արտահայտ խորհրդարանական ընտրություններ, որի ընթացքում եւս մեկ անգամ ստացել են ժողովրդի անվստահությունը, հսկիչ ուրեմն մանդատը ստանալու առումով եւ ըստ էության մենք կարող ենք արձանագրել հետեւյալը. գործող խորհրդարանական ընդդիմությունը որևէ ռեսուրս չունի Հայաստանի Հանրապետությունում ներկա իրավիճակում իշխանապողություն իրականացնելու եւ իշխանության գալու համար։ Բայց շատ հետաքրքիր հարց եք տալիս. ինչու են իրենք այդպես անում։ Ինչ հարցի շուրջ են բարձրացել։ Օրինակ խորհրդարանական ընդդիմության կարկառու ներկայացուցիչներից մեկը հայտարարեց, որ իրենց նպատակն է կանխել Հայաստանի թրքացումը եւ նոր զիջումներ կորզելը։ Շատ լավ հարց է առաջանում։ Ես խնդրում եմ, որ դուք, եթե այդպիսի ձեր առաջ նպատակ եք դրել, ես խնդրում եմ, որ դուք պատասխանեք այդ հարցերին։ Դուք արդեն պետք է պարալիզացված լինեիք քաղաքական իշխանության գործունեությունը։ Ունեին լծակներ։ Իհարկե ունեին։ Իրենց միջոցները, տեղեկատվական ռեսուրսները, վերջիվերջո 400,000, 350,000 ձայն են ստացել, որ որևէ մեկին էլ չդիմեն, թող իրենց ընտրողներին կոչ անեին։ Այդ իրենց ընտրողների 10%-ը եթե դուրս գար փողոց, 350,000-ի 10%-ը 35,000-ը։ Դա Երևան քաղաքը։ Հետևաբար, ինչպես դուք եք ասում, այնքան էլ անփառունակ չէր այդ 6 ամսյա հավաքները փողոցային, իրենք ստացան ամեն դեպքում 350,000 ձայն։ Ուրիշ էր, կհիշեք, իրենք սկզբից ուրիշ պահանջ էին դնում։ Ասում էին դավաճան Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, քանի դեռ վարչապետա մենք իր օրոք ընտրությունների չենք մասնակցի։ Եկեք ֆիքսենք, իրենք արձանագրում էին, որ այս իշխանության օրոք ընտրությունների չեն մասնակցելու։ Իրենք մաքսիմալիստական խնդիր էին իրենց առջև դնել։ Հիշեք Ռոբերտ Քոչարյանի հայտի ֆրազը. մասնակցելու ենք ու կրելու ենք։ Հիշում եք։ Իրենք մասնակցեցին եւ կրվեցին, չկրեցին։ Այդտեղ ոչ մի զարմանալի բան չկա։ Ավելին, դա շատ նորմալ process է, քաղաքական մրցավազք է։ Եթե դու պայքարում ես, դնում ես ամենաբարձր խնդիրը քո առաջ եւ փորձում ես հասնել, եւ եթե չես հասնում, դա չի նշանակում, որ դու վերջ ամբողջությամբ ձախողվել ես։ Ռոբերտ Քոչարյանին հաջողվել է 30 հոգանոց խմբակցություն ունենալ այդ պայքարի արդյունքում եւ հաջորդ ընտրություններում հավանաբար քաղաքական տրամաբանություն ուշում է, որ ավելի լուրջ հայտ է ներկայացնելու։ Կապրենք կտեսնենք, բայց ես այս համատեքստում ձեր ուշադրությունն եմ հրավիրում Ռոբերտ Քոչարյանի ընկերոջ Կրեմլյան Վլադիմիր Պուտինի հայտնի ուրեմն հայտարարությունը տարածել են մի քանի օր առաջ, երբ ինքը դաս էր տալիս իր հայաստանյան ընկերներին, որ ասում էր դուք լավը եղեք, կարող եք ավելին Նիկոլ Փաշինյանին եւ Ալիևին քաղաքական իմաստ տուն էր բնորոշում, որպես քաղաքական իմաստուններ։ Այս համատեքստում թողենք անկեղծ ասած իմ համար հետաքրքիր է, թե այդ ինչ հատկանիշից ելնելով էր Պուտինը նման բնորոշումներ տալիս, բայց ես ուզում եմ հարցնել Ռոբերտ Քոչարյանին կամ իրենց այդ ղեկավարած քաղաքական ուժերի ձեր Կրեմլյան ընկերը պատասխանատու հայտարարություններ է անում Հայաստանի գործադիր իշխանության ղեկավարի հասցեին, այն մարդու հասցեին, որին դուք դավաճան եք անվանում, հողատու եք համարում, հայրենիք ծախող եք համարում։ Այդ ձեր քաղաքական կշիռը կամ համարձակությունը հերիքում է, որ դուք հիմա բարձրանաք, ասեք, մենք համաձայն չենք Պուտինի միջնորդությամբ դավաճան Նիկոլ Փաշինյանի, ինչպես դուք եք բնորոշում, կողմից նոյեմբերի 9-ին ստորագրվելիք հայտարարության տեքստին։ Այսինքն ձեր քաղաքական համարձակությունը հերիքում է, որ դուք ասեք, պարոն Վլադիմիր Պուտին, այն մարդուն, որին դուք քաղաքական իմաստուն ես համարում, մեր երկիրը ծախել է ձեր բնորոշմամբ, նա հողատու է։ Ես օրինակ խորհրդարանական ընդդիմության կողմից նման վարկագիծ չեմ տեսնում։ Իսկ դա ինձ բերում է ուրիշ ուրեմն եզակացությունների, որ գործող իշխանության եւ խորհրդարանական ընդդիմության աշխարհաքաղաքական ուրեմն պատկերացումները նույնն են։ Խորհրդարանական ընդդիմությունը այսօր պետք է հստակ հայտարարի, հստակ, որ ինքը չի ստորագրելու այն փաստաթուղթը, որին պատրաստ է ստորագրել Նիկոլ Փաշինյանը։ Չէ, այստեղ բանավեճը գիտեք ինչի շուրջ է գնում, ոչ թե որ պետք է չստորագրվի կամ նախքին ստորագրածը չեղարկվի, այլ թե ով ավելի լավ կիրականացի, ավելի հայանպաստ կիրականացրի այդ փաստաթղթերի դրույթները։ Քաղաքական բանը, աշխարհաքաղաքական հեգեմոն ուրեմն դաշտում գտնվող ընկերը Վլադիմիր Պուտինը ասեց քաղաքական իմաստուն Նիկոլ Փաշինյանը ասեց, եթե դուք ուզում եք մի վիրավորեք, ուզում եք
բանը պետք է ապացուցեք, որ դուք ավելի լավն արեք։ Եթե ես բառացի չվերարտադրեցի, ներողություն եմ խնդրում, բայց միտքը դա էր։ Պարոն Նորիկյան, ամեն դեպքում ձեր կարծիքով փողոցային պայքարը, որը մղում է ընդդիմությունը, չի հասնելու իր նպատակին, որ Նիկոլ Փաշինյանը ավելի շուտ, քան իր պաշտոնավարման ավարտն է, հեռացվի եւ լինելու են հերթական ընտրություններ։ Ես չեմ, ոչ, ես այդպեսի բնորոշում չտվեցի, ես ընդհանրապես արձանագրեցի, որ գործող խորհրդարանական ընդդիմությունը ռեսուրս չունի Հայաստանի Հանրապետությունում իշխանության գալու, բայց դա չի նշանակում, որ Նիկոլ Փաշինյանը հավերժ է։ Առավել ևս Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո մեր երկրում երկու տարվա մեջ երկու խորհրդարանական ընտրություն է տեղի ունեցել։ Բացառել, որ հաջորդ տարի խորհրդարանական ընտրություններ չեն լինելու, գիտեք, ես այդքան, այսպես ասած, բան չեմ, միամիտ չեմ։ Մեր երկիրը ապրում է այնպիսի ժամանակահատվածում, նախ թույլ տվեք արձանագրել, որ պետականության դեմ ուղղված մարտահրավերները այնքան լուրջ են, այնքան սպառնալից են, որ խնդիրը դրված ոչ թե մեր Արցախի կամ պետական սահմանի այսքան այն կտորի կորցնելու վտանգի առաջ ենք մենք կանգնացել, ողջ պետականության խնդրի առաջ ենք կանգնեցել։ Մի օրինակով, որպեսզի դուք ձեզ համար շատ պարզ լինի։ Ռոբերտ Քոչարյանը իր վերջին ասուլիսում հոկտեմբերի 4-ին շատ մարդը շատ անկես խոստովանում է։ Ասում է, ես չգիտեմ Ռուսաստան-Բելարուս միության Հայաստանի անդամակցության հարցի պատասխանը։ Հասկանում եք։ Մենք ինչպիսի մարտահրավերի առաջ ենք կանգնած, ընդ որում այդ խնդիրը բաց է, այդ խնդիրը կարող է ցանկացած պահի չոքել մեր դռանը, եւ մարդը, որը այսօր գործող իշխանությանը մեղադրում է Շուշին ծախելու մեջ կամ պայմանավորված պատերազմում պարտության մեջ, պատրաստ է ողջ Հայաստանի պետականության խնդիրը դնել կասկածի տակ։ Այսինքն պատկերացնեք մենք ինչ լուրջ սպառնալիքի առաջ են կանգնած։ Այն քաղաքական ուժը, որը հավակնում է Հայաստանի հաջորդ իշխանությունը լինել, չգիտի այն հարցի պատասխանը, թե անկախության գաղափարը բացարձակ արժեք է, թե ոչ։ Հնարավոր է Հայաստանի պետականությունը զոհել ինչ-որ միության, թե ոչ։ Եվ նույն ոգևորությամբ մեղադրում է գործող իշխանությանը, որ ասում է, գիտես ինչ կա, Շուշին տվեցիք, չգիտեմ, Արցախը տվեցիք կամ մնացածը տվեցիք։ Դե արդեն իսկապես մենք չգիտենք ինչ սպասել, պարոն Նորիկյան, ով կմտածեր 3 տարի առաջ, նախորդ տարի, հա, տարի ու կես առաջ ով կմտածեր, որ պատերազմ կլինի եւ պատերազմը նման արդյունք կունենա։ Ես ասեմ դրա համար ոչինչ իսկապես ինչքան էլ ցավալի է, բայց իսկապես ոչինչ հնարավոր չէ բացառել։ Մեզ հիմա անհրաժեշտ է ներքին կայունություն, համերաշխություն եւ մեկ անգամ եւս պնդում եմ, եթե մենք իսկապես ուզում ենք պահպանել մեր այս փոքրիկ եւ թուլացած երկիրը պետականությունը, այսօր մեզ անհրաժեշտ է ներքին հանդուրժողականություն։ Ես Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Նիկոլ Փաշինյանի եւ որևէ մրցակից քաղաքական ուժի մեջ թշնամություն չեմ տեսնում եւ չեմ ուզում տեսնեմ։ Թշնամությունը մեր երկրին չարիք է բերելու, թշնամություն ուժեղացնելու է մեր թշնամիներին։ Եթե մենք իսկապես ուզում ենք որակապես այլ հասարակություն ձևավորենք, փոխենք մեր պետության որակը, այո, պետք է շատ խիստ քննադատել։ Ես երբեք Ռոբերտ Քոչարյանին մարդասպան չեմ համարել։ Ես երբեք Սերժ Սարգսյանին ամենաանձնական վիրավորանքներ չեմ հասցրել։ Ես երբեք Նիկոլ Փաշինյանին անձնական վիրավորանքներ չեմ հասցրել, բայց դա չի ինձ զրկել ամենախիստ ձևով քննադատել նրանց։ Բայց իրենք ստեղծել են մի իրավիճակ, ասում են, եթե դու Ռոբերտ Քոչարյանին մարդասպան չես ասում, հա, քո տակը մի բան կա։ Այ Նիկոլին, եթե դու դավաճան չես ասում, կարող է իրար հետ ինչ-որ բան պայմանավորվել եք։ Այս ժամանակին, այս իսկապես մեծ պատիվ չբերող, այո, դիսկուրսից պետք է դուրս գալ։ Օրինակ տեսեք, արտախորհրդարանական ուժերին մեղադրում են, չէ՞, հիմա ասում են, գիտեք ինչ, գնացել եք Նիկոլ Փաշինյանի ձեռքն եք սեղմել ու նրա հետ հանդիպել եք։ Իրենք պատերազմի ամենաթեժ պահերին, հոկտեմբերի 12-ին, հոկտեմբերի 19-ին հետո գնում են իրենց բնորոշման այդ հող հանձնող Նիկոլ Փաշինյանի հետ քննարկում են։ Այդ ժամանակ ասեք դեմ ենք, մի հանձնեք, մի գնացեք պայմանավորվածության, գնում ենք պատերազմի։ Դե երեք պաշտոնապես առաջարկ հնչեց Նիկոլ Փաշինյանին հանդիպել եւ քննարկել աշխատանքային կարգով քննարկել այդ Հայաստան դաշինքը սկզբից ուրախությամբ ընդունեց, հետո չգիտեմ ինչ փոխվեց մի քանի ժամվա ընթացքում, իրենք հետո փոխեցին իրենց հայտարարությամբ։ Կպարզենք, շնորհակալ եմ հետարքի զրույցի համար։ Շնորհակալ։ Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, շարունակեք հետևել մեր հաղորդած իմպուլսներին, նաեւ վաղը։ Առողջ եղեք եւ անվտանգ։ Հաջողություն։